Թուրքիան շարունակում է պնդել, որ ռուսական S-400 հակաօդային պաշտպանության համակարգերի ձեռքբերման շուրջ Վաշինգտոնի հետ համատեղ աշխատանքային խումբ ստեղծելու առաջարկն ուժի մեջ է։ Նախորդին Անկարայում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ այս մասին հայտարարեց Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն, խոստովանելով սակայն, որ դեռ հստակ չէ, արդյոք թուրք-ամերիկյան համատեղ աշխատանքային խումբն ի վերջո ստեղծվելու է թե ոչ։ Շաբաթասկզբին տեղեկություններ էին հայտ եկել, որոնց համաձայն ամերիկացի մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ խնդրել էին իրենց թուրք գործընկերներին հետաձգել S-400 համակարգերի ստացման ժամկետները, դրա դիմաց խոստանալով նպաստել աշխատանքային խմբի ստեղծմանը։ Հիշեցնեմ, որ S-400 համակարգերի Թուրքիա առաքումը նախատեսված է սկսել 2 ամսից, հուլիսին։ Բանակցությունները շարունակվում են։ Մենք ամերիկյան կողմի հետ այժմ մտքերի փոխանակման փուլում ենք, դրա արդյունքների հիման վրա էլ կորոշենք աշխատանքային խումբ ստեղծվելու է թե ոչ, նշում էր Չավուշօղլուն, հավելելով, որ Անկարայում նախատեսում են S-400 համակարգերը ստանալ արդեն առաջիկա ամիսներին։ Գործարքի հետաձգման կամ չեղարկման մասին այս փուլում խոսք անգամ չկա, նման հարց նույնիսկ օրակարգում ընդգրկված չէ, նշում էր Չավուշօղլուն։ Այս շաբաթ ավելի վաղ Թուրքիայի խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Վոլքան Բոսքիրը Անկարայում Ռուսաստանի դեսպանի հետ հանդիպման ժամանակ նշել էր, որ S-400-ների ձեռքբերումը Թուրքիայի համար ազգային անվտանգության խնդիր է և նախապես համաձայնեցված ժամանակացույցից շեղումներ չեն լինի։ Մոսկվայի հետ S-400 համակարգերի ձեռքբերման շուրջ պայմանագիրը մենք կնքել ենք 10 տարի շարունակված փնտրտուքներից Միացյալ Նահանգների, Իտալիայի, Ֆրանսիայի և Չինաստանի հետ անարդյունք բանակցություններից հետո, նշել էր թուրք պատգամավորը։ Միացյալ Նահանգները և ՆԱՏՕ-ի անդամ մի շարք այլ պետություններ կտրականապես ընդդիմանում են Թուրքիայի կողմից ռուսական արտադրության նորագույն S-400 համակարգերի գնման դեմ, նշելով, որ դրանք համատեղելի չեն Հյուսիսատլանտյան դաշինքի զինանոցում գտնվող սպառազինության հետ։ Բացի այդ, Վաշինգտոնում և Բրյուսելում լուրջ մտավախություն կա, որ ՆԱՏՕ-ի անդամ պետության կողմից ռուսական նորագույն սպառազինության օգտագործման ընթացքում S-400 համակարգերն ի վերջո կարողանան պայքարել հենց ՆԱՏՕ-ական նորագույն օդուժի, նախևառաջ F-35 ռազմական ինքնաթիռների դեմ, ինչն անուղղակի օրենք կարող է նպաստել նաև Ռուսաստանի դիրքերի ամրապնդմանը։